Ողջույն։ Ողջույն։ Մասիվում ենք Գայ Պողոտա ուստեղից չհասցրեցինք։ Տեքվենք Թոթովենց փողոց։ Անայ թերիկա, ինչքան մեր քեֆին մանեկանք, անցնենք գործի։ Իվան Իվանովի պատվերն ենք որոշել կատարենք այսօր։ Այսինքն Լիայի։ Լիայի, այնտեղ Նանսեն փողոցն է։ Դե գայ արձանը տեսակ։ Չի արդեն, սա մեր մոտ 28-րդ դրծանն է, 25-ը ճիշտ է, ես ինչ ունեմ։ Լավ, 26 թող լինի։ Այսա Թոթովենց փողոցը։ Ընդ էլ ծառերի հետևը շատ դրվանն է։ Միացրել են։ Թոթովենցով բարձանանք։ Շատ երկար նկար ենք։ Մանրամասը։ Ես այն անգամ ասեցի ստեղից ուղիղ եթեր ենք արել նույնիսկ։ Ես փողոցից, ես հատվածից։ Այ, ճիշտ է։ Մարինա Յակավենկոն էլ մեր հետ։ Մենք սկսեց գայի մոտ, հետո եկանք էստեղ, ճիշտ է։ Հա, բայց ստեղ մի հատ տղա էր ապրում, իր խնդրանքով էին գարել։ Չեմ հիշում անունը։ Ինչ չեմ հիշում։ Ստեղ Հետանոս Գագոյի հուշարձանը, որը եղբայրը խնամում էր, հիշում ես։ Խնամում էր, հիմա էլ է խնամում, խնամված էր ամենայն։ Հա, լավ էր, չենց գնում ենք էլ Թոթովենցով ես մարկետի մեջ էլ ենք նկարել։ Այստեղ չէ քիմչի ստատվեց։ Հա, ճիշտ է, մեքենան ստեղ մաքրեցին, որ նոր առել էի։ Լավ էր մաքրեց, չէ։ Ես էլ մոտեցանք մոլդովականի հետ խաչմերուկին։ Ես ու մոլդովականը մեր փողոցի շարունակությունը։ Չէ, մինիստրությունը մեքենաները, որ գալիս են, մի քիչ ընկում, էլի։ Սա մոլդովականը դեպի են կողմ։ Ես մեքենաները Անայդայ ասաց մինիստրությունից են գալի, այսինքն Բագրևանդ։ Ընդեղ ինչ-որ հետաքիր հուշարձանը նկարել ենք հուշարձանը, բայց չենք կանգնել, չէ՞, ասենք մեքենայից ենք նկարել։ Հա, նկարել ենք։ Այ հեսա, Անայդ։ Հա, ես այդպես էլ ենթադրում էի, որ դու ես շենքի մասին ես։ Դա ինչ անենք, ստեղ պտտվենք, ես լավ հովտեղը կանգնենք։ Այն ուղղությամբ Երևան Ավան գերացա։ Հետո ստեղ ոնց որտե ռեստորան են սարքե աչքիս, որտև խողովակներ և այլն։ Հա, ընդեղ Բագրևանդի փողոցնա։ Դղրդան մեքենաներ էլ մի ասը խլամ մեքենաներով ես բենզակալոնկա է, լնայք է, 450 դրամ է, թե 60 էր, էժան բենզինը։ Ես Թոթովենց փողոցնա, ունդեղ մի հատ էլ մոլդովականի հետ խաչմերուկ կար, այսինքն երեք փողոցի խաչմերուկ էր, մոլդովական, Թոթովենց, Բագրևանդ։ Հիմա այն ճանապարհով իջնենք, մոտիկանանք։ Ստեղ ուն ձեռը ինչ շեղելա, քցե գնացելա։ Ոնց որթե Անայտ առաջ ընկավ, աղբերից փախավ։ Հա, դու լավ փախար աղբերից։ Սենց մի հատ բուտկա, բայց օ, ինչ լավ ծտեր են։ Տույա, սա տույայա։ Տույայա։ Հետաքրիր է, սա բնակելի է դառը, թե ուսանողական։ Չէ, դժվար մնա։ Ինչ էր ապշուժիցը։ Հանրակացարան։ Վա, ուսանողները որտեղ են ապրում, ուրիշ քաղաքի։
Հա, ճիշտ է, այս զեյթունին էլ դարձրին եվրոյեսին։ Հա, հնդեղել ոնց որ։ Համասարան։ Չնայած այդ զեյթունին է, ես հնդիկներ հանդիպում եմ։ Վարձով են այս կողմը։ Միրգ բանջարեղ եմ։ Ո, բարես մեզ մի նկար, էլի։ Լիա ջան, ուրեմն պարզեցինք տեղյակ մարդկանցից, ասեցին... Որ ես շենքից սկսած, բոլորը բնակելի շենքեր են դարել, հանրակացարաններ չէ։ Արի հետ, ճանա, հա, երկե։ Հա, քեզ չպտի նկարեի, չէ։ Հա, չէ, են մյուսներ։ Մեկը ասեց, ինձ հանկարծ չնկարեք, ինչ-որ... Եսում են նկարել անմա հերոս, հեսա պարզենք։ Հա, ուրեմն հասցեն։ Կամո։ Շահբազյան։ Ես մենք որ նկարեցինք, հիշում ես են ստրեչի մոտ։ Հա, անդեղ էլ կար։ Հետո մերոնց հետ չեմ հիշումով ասեց, որ դա սա շատ լավ նկարիչը, ու ինքը դաբրավորն է, ոնց է հայերեն։ Կամավոր։ Կամավոր, ինքը նկարում է այդ պորտրետները, ոչ մեկի պատվերով, ոչ էլ գումարով։ Գեցես։ Այդ տակը գրած է Մաթևոսյան, հա չէ, խոսքերի մասին է, հա երևի։ Ես լավ չեմ տենում խոսքերը, ցույց տամ, հայեր, դուք կնայեք։ Ուրեմն հասցեները, այս բիսետկա, այս Ցայտ աղբյուր, ես պետք է հախոսամ, որտեվ այնտեղ երաշտություն են միացրել։ 29 մոլդովական, 5, 4, 3, 2, 6-ը մնաց այնտեղ, հետո վերջում կգնանք։ Այն կոմից է բարձր թվերը, այն մի շենքը ասես։ Այո, ինչ չնդկական երկու։ Այն մի շենքը սեփական, հա։ 6-ը։ Հա, վարձով է տալի մարդկանց։ Հարկերով։ Այդ 6-ը, հարկերով։ Հարկերով է անցնում։ Իսկ Այդ 6 համարը, իսկ 5-ը, 4-ը, 3-ը, 2-ը, 1-ը պետական են, լրիվ պետական շենքեր են, ոնց որ մեր շենքը ասենք, էլի։ Ոչմ հանրակացարան նիղթ։ Ասեմ, հաղաքին կեղտոտ է աչքի անգնում։ Շատ, շատ կեղտոտ, ոչ թե։ Կեղտոտությամբ։ Նայ։ Ես մասը։ Հոտն էլ վատ հոտ է գալիս։ Ինչ հետակապված, չգիտեմ, չեմ կարա ասեմ։ Մենք 4-ը անցանք, ինչքան հեռանում ենք, այն մուզիկան ինքան ուժեղացնում է ընտրեն։ Ես ինչ ա գրած։ Եհ, Վաղնիկ։ Ես երևի այն վաղ է եղել Վաղնիկ դժվար։ Հա, երկրորդն ա ձեր տունը։ Վաղնիկ, այ պտի հարցնեին, Վաղնիկը կա՞ թե։ Այստեղ Վաղնիկը կա հիմա, թե վերացել ա։ Այս ուսանողների վաղտա, հա երևի Վաղնիկ եղել։ Արժա։ Հա, այնտեղից եկանք։ Որ համարները չկորցնենք, սա 4-ն է։ Այս մեկը 3-ն է։ Սա լավ երևում է, լիա, իսկ ես բոլորը ծառեր են աճում, բան չի երևում։ Այս, այս երրորդն է, չէ։ Այո։ Հա, այն երկու, այն էլ մեկ, էլի սաղճիշտը, վեցից է սկսում, հա։ Անգիր ես անում արդեն։ Չէ, հետաքրքիր է, որ հասցեն մոլդովական, էլի։ Բա ինչ պետք է լինի։ Դե մոլդովական այն կողմը մնաց։ Հա։ Այս շենքում բնակարան է վաճառվում։ Սա էլ մեկ սենյական մոտ, ցենագրած է։ 18 քառակուսի մետր։ Են ինչ է, 12,500 դրամ։ Այս վերևը քանի սենյականոցա չի երևում թերթը։ Այդ կարևորը, այդ գինը գրածը։ Հա, նայեցինք, այդ 18 քառակուսի մետրին ա վերաբերվում։ Ոչ թանկ է, չէ՞։ 18 քառակուսի մետրը 12,500։ Մի խոսքով տենց գեները լի է, եթե ուզենաս, կարաս գաս մի սենյականոց առնես։ Այս մարդը
Մաքուր տարածքը, վարդերը տնգը, այնչոր մեքենաները շատ են գնում, չէ՞։ Այստեղ փաստորեն լապիշի խոտով ճանապարհ չկա, մեքենա է բոլորը։ Հա, ճանապարհ չկա, ճիշտ ես ասում, մարդկանց համար։ Այստեղ ինչ-որ շինարարություն է աշկիս անել, այդ նայ։ Հա, լինչ երկար Փարիզ պա։ Այնքան գնալու է, հա։ Բարձրահարկ շենք կառուցեն։ Հա։ Կարո կառուցեն մի քիչ մաքրեն տարածքը։ Հա, մաքրվի ընդհանուր տարածքը։ Շատ տեսակ իշ մեքենաներ ունեն։ Չնայած բան չեմ հասկանում։ Այս տարածքները համարը սաղ իրար նման են։ Չէ, այս շենքը ավելի մի քիչ ակուրատնի է։ Հա, ճիշտ ես ասում, այս շենքը ավելի, այս արդեն հեծանիվի վրայից էլ է վտանգավոր երաշտություն գալի։ Այն երեխան հեծանիվը երաշտավորել էր։ Ուզում են անցնեն Արմեն մեքենան։ Ստեղ ներս մտնի։ Հա, ճիշտ ես, այս մեկը ինչ-որ… Չէ, լավ տարբերվում է այն… Կոկիկ է ավելի, հա։ Սվաղած է… Հա, հա, համաձայն եմ։ Շորերն է քիչ կախած, այն առաջինը խայտառակ է։ Անայ տեսքում է, սաղ մեքենա է։ Ուր կողմը կանգնում ես մեքենան։ Ուր գնում ենք մեքենաներին խանգարում ենք։ Ես էլ Ծիրանի ծառ։ Ենքան մեքենա գնում գալի։ Ծառերը շշկրվել են։ Ծառնելա շիվարել։ Այնտեղ հարտակ են սարքել։ Երևի բիսետկա կդնեն, հա։ Հա, այս շենքին ինչ-որ ավելի լավ են նայում Յավնա։ Հա։ Մնաց են սեփական շենքը, այդ բարձանանք տենանք։ Շատ է տարբերվում, թե չէ։ Ես կողմից չի ասի, որ տարբերվում է։ Մենք ճիշտ կանենք մի հատ այնտեղից, մտնենք Բակի կողմը, հլը տենանք Բակը ինչ տեսք ունի։ Եթե փողոցն ա, ասենց կեղտոտ Բակը չգիտեմ։ Այս սարը հազիվ գիտեմ, Հացենի է, մեր Բակում կար սրանից։ Ռուսերեն ոնց էր, Յասին։ Յասին, այն որ ասում է, ես ֆրեշիլ ու Յասինի։ Գդե մայա լյուբիմայա։ Ասա է, ասա։ Ստեղ բնակից հանդիպեցինք, շատ լավ երիտասարդ է, չգիտեմ, կարողա չուզենը ցույց տանք իրան, չէ, չի ուզում, ասեց, այս մի շենքը զինվորականներ են ապրում, այս մեկը փախստականներին, այդ Բաքվի Սումգայիթից, հա, հա, Բաքվի Սումգայիթից, հատուկ վերանորոգել են, հա, պետությունը վերանորոգել է, դրա համար ասենց տեսքը բարվուկ, ու այդ երիտասարդն էլ այ իր անկերների հետ ստեղ հիմա սարքում են Ուշարձան։ Իրանց զոհված ընկերոջ համար ընկերներով գումար են հավաքել, ու ստեղ պետքա Ուշարձանը լինի։ Իստում է, որ ավարտեն, մենք մի օր կանցնենք, կնայենք Ուշարձանը։ Քանի տարեկան էր։ Քանի տարեկան էր։ Ձեր զոհված ընկերը քանի տարեկան էր? 30? Այո, 30 տարեկան երիտասարդ։ Մեր զրուցակիցն էլ է։ Կամավոր է։ Կամավոր գնացել է։ Այո։ Ձեր շնորհակալություն, ձեր գործերին էլ հաջողություն։ Հաջողություն ձեզ։ Տեսություն։ Իսկ Բակ ունեն էս շենքերը։ Ես եմ մնացել Բակ։ Այն կողմից չի լինում Բակ մտնել։ Հետևի կողմից։ Հա։ Հետևը Բակ չի մնացել, Հիլզն է։ Ինչն է։ Հիլզը էլի։ Կիզ ինչա։ Հիլզը, Հիլզը։ Հիլզը ինչա։ Երևան Հիլզը, լողավազան բան է, սպորտ կոմպլեքս։ Ահ, հետ ընդեղ, հա։ Հա, ես վաղտին եկել եմ, մտել լողացել եմ։ Հա։ Այն ժամանակ ֆուտբոլի դաշտ էր, լողավազանը։ Հա, լողավազանը եկել եմ։ Հիմա այդ լողավազանի ֆուտբոլի դաշտի տեղում բանն է, այլ այդ Հիլզնա։ Հիլզնա։ Դե որ անցնենք Կերևա, չէ՞։ Մյա մյատ էլ այդ նայենք։ Գնանք դե Հիլզնա նայենք։ Այս մոլդովականը մի վաղ կոչվել է երիտասարդության։ Այսքան տարածք է։ Ուսանողական հարակացաններ որոգել է սովետական ժամանակակից։ Այս քարտը հատված է մենակ։
Բայց հիմա կոչվում է մոլդովական։ Հա, արժա։ Ձեզ չեմ չստվեմ, մի անհանգստացեք։ Հա, այս հատվածը կոչվել է երիտասարդության։ Այսա, բայց հիմա չէ, արդեն մոլդովական է։ Դե պարզա, երիտասարդները չկան։ Սպասի, բայց բակ ո՞նց մտնենք։ Ես բազեզից չլինի բակ դուս գալ։ Արսանակ վերե։ Չէ, բակ դուս գանք, բակ։ Հայա։ Ահա, լինում է այնտեղից։ Ես բազեզից չլինում, հա։ Շենքի հետևը կարող եք մտնել։ Ես բազեզից։ Հա։ Դե բակ կոչեցալ ես, հա։ Այսքանն է։ Հիմա մի հատ հետևն էլ բարձենք։ Հա, արդեն ես մի շենքը էլի են փնտի տեսք ունի։ Զատո բիսետկա համարը բոլորը ունեն։ Լավ էլ կանանց տեղա, չէ՞, Սաջելի։ Պուրպուլակները չեն աշխատում։ Չի ասի, բայց կանանց չէ։ Դե մտնենք, բաժես։ Բայց բաժես դ մերին իս լավն է։ Հա։ Այդ մեկը ճիշտ է։ Ես լիշտն է։ Հա, մենք այն բակից եկանք, ստեղից մտանք, վերջապես պարզեցինք, հեսա, ստեղ է դուրը։ Ես է լիշտն է։ Ահա։ Հիմա գնանք, տնանք, ինչ-որ թոտը գալուվեց, ինչ-որ հոտ է այդ պատժուզդում։ Հեսա, այդ շենքի հետևը սենց տեսք ունի։ Դե երևի իմաց չկա ամեն շենքի հետը։ Ես էլ այդ հիլզ, որ ասում էր են երիտասարդը։ Դե արի մի հատ այդ հիլզն էլ նայենք։ Այդեղ Դավիթը, որ փոքր էր, գալիս էինք բասեինը, բայց դե ինչ-որ բաներ են կառուցը, փոխվել է ոնց որ։ Այսնես կեղտա ոտ դնելու տեղ չկա սախ։ Այդ քարքրը ոտ ինչ-որ… Ես ընդող չեմ իչնի, չէ։ Հրաժարվում ես, հասկացար, լավ, ես իչնեմ մի հատ նայեմ ու հետ գամ, անային ջան, ինչ ասեմ։ Հա, ստեղ իրոք դժվար է քայլելը։ Այնտեղային հարցրեցինք, ասում ենք Դորնիկ, բան չի գալի։ Ասում է, չէ, գալիս է, բայց սենց է։ Հա, ես մենակ ձեները կլսենք աշկիս, ես սաղ փագը։ Չէ, անայդ, ես փագը, ստեղ դուր չկա։ Լավ, մի հատ… Հա, դաշտ է, գնդակ են խաղում, ճիշտ է։ Մի հատ համնայն դեպս են կոմպոկվեմ։ Չէ, սաղպետներից փագո։ Սա էլ արդեն ուրիշ տարածքը։ Դուր կա, բայց ուրիշ տարածքը սա։ Լավ, գնացինք։ Հետաքրքիր է, լիանք ասի, երբ որ հանրակացարանը էլի սենց կեղտ էր ստեղ, ամենուրեք։ Այս այդ ակուրատ նվի շենքն է, այս մեր ակուրատ նվի Անահիտն է, չկար Անահիտ, ընդե ոչ մի անցնելու տեղ, մենք կարանք մոլդովական… Մտար կեղտոտվեցի։ Հա ջան։ Իսկ ուտեղ մտար այդ կեղտերը կեղտոտվեցի։ Հա, այդ էլ կա։ Մոլդովականով կգնանք այդ հիլզը կտենանք, ստեղ ինձ թվում է վերջ, էլ բան չկա անելու ժողովուրդ։ Սաղ պարզը, ոնց եկանք, տենց էլ գնանք։ Անելու շատ բան կա, տեսնելու հիմա բան չկա։ Հա, այդ լավ ասիր, անելու շատ-շատ բան կա, ճիշտ է ասում։ Այս լիֆտը… Իմիջարություն լիֆտը, չեն փոխել։ Հա, չեն փոխել, այս էլ ժողովուրդը։ Դե գնացինք։ Հա, երիտասարդ մոտեցավ, ասեց սրանք հաստատ այս Պարիսպի հետևը, բնակելի շենքեր է կառուցվելու։ Ու բոլորը հույս ունեն, որ մի քիչ ավելի կբարելավվի։ Այնտեղից էլ գերեզմանները սկսվում են։ Ես նախ հիշում եմ, առնում։ Հա, դե քո դպրոցը սենց էիր գնում, չէ՞, մեկ-մեկ։ Հա, մարշուտկայով։ Մարշուտկայով։ Գնում էի ժամանակին։ Հա, այնտեղ էլ գերեզմաններն են սկսվում։ Էս էլ վերջի, բայց համարով առաջի շենքն է։ Ու վերջ, Հայր ջան, այս մասը պրծանք,
Միատել են սեփական շենքը կնայենք հետաքիրը։ Սեփական աշնորվածը, այսինքն համար 6-ը։ Էս էլ են մոտ մի շունն ա մեր մոտ։ Հասկիչը։ Այ հիմա հետ են գնում, արդեն լավ զգացում է, ինչքան անհարմար է։ Մի հատ մեքենա է գալի, չգիտես որ կում գնաս, որ չխանգարես։ Որ քեզ չխփեն։ Որ քեզ չխփեն, հա։ Էս էլ բան, հա, բաժիններն են։ Պաստորն էս ապակեպատ։ Դե այնտեղ որ բակը մտանք էլ էս ձևի։ Հա։ Ճիշտ էս։ Ստեղ հենց այս տարածք կա, որ մեքենա գա փախնես այն կողմ։ Այնտեղից հետո արդեն պատ է սկսում, այլտեղ էլ չկա փախնելու։ Բայց նա ինչ կեղտոտ է, որ։ Հա, կեղտոտ է, մի քիչ էլ որ անձրև լինի այնտեղ ցեխը ալնելու։ Այսինքն մեքենա որ գա, պետք է թռնես ցեխի մեջ։ Այ ես մեքենայի ձայնն եմ լսում, չէ, այն կողմն է։ Սենց բնակիչներ։ Անայդ հենա են խեղշկինը մաքրմա։ Մենակ մենակ ես տարածքը։ Պաստորեն տղան ճիշտ ասեց, էլի մաքրող կան դորնիկներ։ Այս մեկն էլ այդ սեփական աշնորած շենքը։ Միակ լուրջ տարբերությունը այս ապակիներն են նորը, մնացածը ոնց որ սաղ նույնն է։ Հա, բոլոր ապակիները փոխած են, տենում եմ։ Պատուհանները, չէ։ Հա, պատուհանները, ճիշտ է։ Ռամաները էլի, ես իմ հետ ինչ է կոչվում։ Այս արձանին այն ամրոց էր, Անահիտ։ Հա։ Ռեստորան է, ուրեմն ամրոց։ Ոնց որ ինչ-որ լսել եմ այդ ռեստորանը։ Մի հատ էս արձանին էլ արի մոտենանք, էլ եփ ենք ստեղ ելնելու ոտքով, մեքենայով շատ կլնենք, բայց ոտքով չենք ելնի, մոտենանք։ Հելնայի անա այդ ստեղից, են փարավոնը երևում է, են էլ բուրգը, երկու հատ են այդ բուրգերը, մի հատն է երևում։ Մի կողմից փարավոն, մյուս կողմից սենց բնակելի շենքեր, աղտատություն։ Այս մեկը այդ սեփական աշնորհացն է, տենում եք լուսամուտներն ա բոլոր փոխած, դե լուսամուտը կարևոր ա շատ։ Ու մոտենանք արձանին։ Արձանը Վահագին, Վահագնի։ Այս ներքևը օծեր, վիշապներ։ Հա, այս է գլուխը վիշապի, տնում եք ոտերի մոտ։ Ինքն էլ նենց երիտասարդը, դավթի նման է դեմքը, ու վերևը արծիվ։ Ժողովուրդը ասեց հաղթանակի մարմնավորում, այն մի խոսքը չեմ կարում գտնեմ, մի խոսքով սենց։ Այնտեղ էլ արդեն նորակառույցներ են, այդ պաշտպանության նախարարությունից որ հետ էին գալի, ես տեսել ենք նորակառույցները։ Վերջացրեցինք ոնց որ, Անահիտ, գնացինք մեքենայի մոտ, ստեղ էլ ինքնուս ինչ-որ սոնց բաներ են մոգոնել ժողովուրդը, ես վիշապն է սոնց, հա, վիշապին տապալել ա պաստորեն արդեն, են ա ծունկը դրել ա վզին։ Հաղթանակի սիմվոլ։
ամենալավը այս ձայնն էր ցիտիկների։ Մեկ էլ են տղան, որ հուշարձան էին անում այդ տղային։ Հա, ընկերներով։ Մենք երևի Ստաղամասից էի հիշում։ Գնացինք, Օլդեվատանով իջնենք, հա։ Իջնենք։ Լույսը լավը չի, բայց թեքվեցինք Մոլդովական։ Եթե հաջողվին, եթե թիզուն այնք տես կնի։ Ինձ թվում է նույն ձևի, ոնց ուրիշ շենքերը։ Չէ, ցանկապատը բանը նոր էր կառուցած։ Դե այստեղ հիմա նայի բարելավվածը ու այդ շենքերը։ Տրամադրությունը սնձավ։ Այդ հիլսնել չի երևի փողոցից պաստորին, խորքերում էր չտեսանք։ Սնձ ուղիղ տուն չէ արդեն։ Հա, գնանք տուն։ Աստեղ բիլյարդ ենք խաղում մի վաղ Դավիթի հետ գալիս էինք։ Ես այս աղջիկն էլ խաղում։ Ու գնացինք, այն մեկը Լվովյանի սկզբում են բարձրարկ շենքնա, նորակառույց, էլ Մոլդովականը չենք նկարի։ Մոլդովականը, թե Լվովյանը նկարի։ Դե Լվոր Մոլդովականը, ոչ են, ոչ էլ են։ Լավ մնաք, հայր ջան։ Ստեսություն ձեզ։ Ստեսություն ձեզ։ Դե մեր հարազատներին ճամփու դնենք, ես մեր արքան ստեղել, արքայի կնոջը ոնց են աս, բայց հայերեն արեգակ, արեգակը տղամարդ է հայերենում, ես արեգակը հրաժեշտ է տալի, Այդ գիտենք արդեն ինչա նշանակում, չէ՞։ Որ օրը վերջացավ։ Այո։ Մնաց երեկո և լրիվ կպրծնում։ Իշում ես հիտը ոնց էր լացելնում ես ռոպեին։ Իհարկե հիշում եմ։ Արելը գնում է։ Չիպ սիրում, հա։ Չելը կերեխա էր, այն արդ։ Սկում էր էլ։ Որ մի վատ բանը կատարվում, սխալ։ Սխալ բանը կատարվում աշխարում, են էլ արագացը, այդ էլ արագացին մոտենանք, ով արմեն, միակ գեղեցիկ կադրն էր ես ուշ, Ատենց տխուր ես, հա, ինչ ու շատ վր ես ազդեց, վելա վետքան մի ասախ եղջ լիան վատ կզգա, Դե գնացինք հայր ջան, ես օրն էլ սենց։ Ցիտիկներին էլ նկարի։ Եկավ ու գնաց, ցիտիկներին ես նկարին են այդ։ Այ, հանդատրնում են, չտեսնես էլ մեկա կադրը մեջ են ընկնում։ Ես նկարեմ, թող իրանք ձեռի հետ մտնեն դուրս գան կադրի մեջ։ Ա, վերև ջան։ Ա, գնացին զույգ-զույգ։ Բան չեմ ասկանում, երևում են, չեր էր երևում, ես էլ ֆոկուսից ընգա, ես անֆոկուսա, նեղ մոմենտին, շատ անզգա կամերը եմ, արդեց չի ասկանում, որ գեղեցիկ ծտեր են թռնում, միկեց իրան զսպի, մի հատ էլ տրասոմն այնք, տենակով կաչկա,
Ավտոբուսը գնաց։ Երիերուսին յետամարը։ Ինչ ազատ է սա, ինչ ճարավոր։ Այս ժամին միշտ էլ ազատ է մեր մոտ արդեն։ Ինչ ես ասում, անհետ։ Իսկական պրոպկաների ժամը։ Հա, բայց վերջի կանգառն է արդեն, էլի ինչ։ Ազատ։ Ավտոբուսը չեմ ասում ես, այն գազանանոցի մոտ եմ ասում։ Ահա, տրասային ասում ես։ Ահա, տրասում։ Այ արևը լրիվ գնաց մի հատ էլ։ Արի արևը ավարտենք։ Գնացինք։ Արարատը վրայի ամպոշատ ասազում եք, լերնին տվի ոտանավորը։ Այդ ինչ ոտանավորը։ Ну не ночевал, а сидела тучка золотая. Ма золотая, а что чем там? Роза была, ладно, это надо, Веревина мука. А, Веревина. Ночевала тучка золотая. Это Туманян, Петкор, Таркман. Айрин. Джунгельбургский ампо. Я? Արարատի հզոր դոշին։ Ենը վերքեց ընդի։ Արի մատ մեր նոր ընկեր, լավ ընկեր արդեն։ Բոգդանի երկով ավարտենք։ Ավարտենք։